Ողջույն սիրելի բարեկամներ, եթերում է Fight Planet Podcasting հաղորդաշարը եւ ձեզ հետ է Հովհաննես Ղուկասյանը եւ իհարկե ողջույն սիրելի բարեկամներ, ձեզ հետ է Պիեր Բեկլարյանը։ Կուզենամ առաջին հերթին ողջունեմ Կալիֆոռնիայից բոլոր մեծ հետևորդներին, սա մեր podcast-ing համար 2 հաղորդաշարն է։ Եվ իհարկե մինչ հաղորդաշարի սկսելը, մինչ մեր հյուրին այսօրվա հյուրին ներկայացնելը, մենք ունենք որոշ նորություններ, որի մասին կուզենայինք խոսել Պիեր Բեկլարյանի հետ միասին եւ նշեմ, որ այսօր մենք ունենք 2 հյուր, ովքեր են լինելու իմանաք քիչ անց։ Fight Planet Podcasting երկրորդ հաղորդաշարն է այսօր, որին հիմա դուք հետևում եք։ Իհարկե Հովհաննես Ղուկասյան YouTube channel-ով Կալիֆոռնիայից հաճախակի եթեր ենք հեռարձակելու այս podcasting տեսակի հաղորդաշարը։ Մինչև որ շաբաթվա մեջ մենք կունենանք հստակ օր, հստակ ժամ եւ դուք ինքներդ արդեն տեղեկացված կլինեք, թե շաբաթվա որ օրը եւ որ ժամին ենք մենք եթեր հեռարձակվում։ Սիրելի բարեկամներ, այնպես որ մի կորցրեք ժամանակ եւ իհարկե բաժանորդագրվեք Հովհաննես Ղուկասյան YouTube channel-ին։ Մենք ունենք 2 YouTube channel, Fight Planet եւ Հովհաննես Ղուկասյան։ Հովհաննես Ղուկասյան YouTube-յան channel-ում կսկսենք տեղադրել K1 Armenia-ի թվով 7-րդ մրցաշարը։ Այն բոլոր վիդեոները, որոնք տեղադրված են եղել Fight Planet YouTube-յան channel-ում, կջնջվեն եւ կտեղադրվեն Հովհաննես Ղուկասյան YouTube channel-ում։ Այնպես որ բոլոր այն մարդիկ, ովքեր մասնակցել են այդ մրցաշարին, կարող են իրենց մենամարտերը գտնել հենց Հովհաննես Ղուկասյան YouTube channel-ում։ Սիրելի բարեկամներ, ընթացքում մենք նաև ձեզ կներկայացնենք, թե ինչ հյուրեր ենք ունենալու մեր հետագա հաղորդաշարերի ընթացքում։ Սիրելիներս, մեկ շատ կարևոր լուր ունեմ վերաբերող բոլոր մարզասերներին։ Հունիսի 1-ից վերսկսել ենք մեր անհատական մարզումները բոլոր ցանկացողների համար Նորթ Հոլիվուդում գտնվող Հայաստան MMA Academy-ում, քանի որ շատերը համաձայն չեն այն մտքին, որ կատարեն խմբակային մարզումներ, իհարկե այս վիրուսի COVID-19-ի դրությունից ելնելով, այնպես որ հունիսի 1-ից մենք հնարավորություն ենք ընձեռնում բոլորիդ համար այս դժվարին իրավիճակում վերսկսելու մարզումները անհատական կերպով։ Այնպես որ զանգահարեք հետևյալ հեռախոսահամարին եւ մասնակցեք մեր private մարզումներին։ Շատերը հարցնում են, թե ինչու է մեր podcast-ին անվանվել Fight Planet, որովհետեւ մենք մի քանի տարի անց մեծ մարզական գործունեություն ենք ծավալում հենց Fight Planet անվան տակ։ Մենք ունենք Fight Planet Instagram-յան էջ, Facebook-յան էջ եւ իհարկե YouTube-յան էջ։ Նաեւ ունենք fightplanet.tv վեբսայթը։ Եթե ունենանք հյուր, որը չի խոսելու անգլերեն լեզվով, մենք այդ հաղորդումը կտեղադրենք Fight Planet YouTube-յան channel-ում։ Այնպես որ շտապեք եւ բաժանորդագրվեք մեր 2 YouTube-յան channel-ներին։ Իդեպ ասեմ, որ Fight Planet YouTube-յան channel-ում տեղադրվելու է մեր pay-per-view հեռարձակված բոլոր մենամարտերը։ Իսկ ինչ է pay-per-view-ն եւ մենք ինչ կապ ունենք դրա հետ, կանադառնանք մեր մյուս հաղորդման ընթացքում։ Ինչպես նկատեցիք, մեր ամբողջ մարզական գործունեությունը ծավալված է հենց Fight Planet անվան ներքո։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդման ֆորմատը կախված է նաև ձեզանից։ Կոմենտներում մեզ գրեք, թե ով եք ուզում, որպեսզի լինի մեր հաջորդ հաղորդման հյուրը։ Ներկայացրեք ձեզ բոլոր անհանգստացնող հարցերը վերաբերող MMA-ին, բռնցքամարտին եւ քիքբոքսինգին։ Մեր հաղորդումների ընթացքում ներկայացնելու ենք աշխարհի տարբեր երկրներում մենամարտող հայ մարզիկների մարզական նորությունները։ Եթե դուք նույնպես հանդիսանում եք մարզիկ եւ ունեցել եք կամ պետք է ունենաք մենամարտեր, գրեք մեզ դրա մասին եւ մենք նույնիսկ կցուցադրենք ձեր կայացած կամ կայանալիք մենամարտերը։ Կապ հաստատեք նաեւ Viber-ով եւ WhatsApp-ով։ Եթե ունեք ինչ-որ նորություններ, որը նույնիսկ կապ չունի սպորտի հետ, բայց կցանկանայիք բարձրաձայնել, նույնպես գրեք մեզ եւ կարձագանքենք ձեր բոլոր կոմենտներին։ Սիրելի բարեկամներ, ունենք նորություն բռնցքամարտի աշխարհից։ 53 տարեկան հասակում բռնցքամարտի լեգենդ Մայք Թայսոնը սկսել է իր ամենօրյա մարզումները կրկին ռինգ դուրս գալու նպատակով։ Նա մենամարտել է բռնցքամարտի կամ bare knuckle ոճում, որը նշանակում է դատարկ բռնցքով մենամարտ։ Նրա հակառակորդների շարքում ընտրված են նաև Ֆյոդոր Եմելյանենկոն, Էվանդեր Հոլիֆիլդը եւ Թայսոն Ֆյուրին։ Հստակ լուրն ունենալու դեպքում մենք ձեզ կներկայացնենք։
Սիրելի բարեկամներ, վերջին նորությունը, որ ձեզ կուզենամ ներկայացնենք, ունենք մեկ ցավալի լուր։ Կյանքից 65 տարեկան հասակում հեռացել է քիքբոքսինգի լեգենդ խորվատացի Բրանկո Սիկատիկը։ Շատերն են տեսել Վան Դամի Քիքբոքսյորը ֆիլմը։ Այդ ֆիլմում Վան Դամի եղբոր դերում հանդես էր գալիս աշխարհահռչակ մարզիկ Դենիս Ալեքսիոն։ Եվ Դենիս Ալեքսիոն Բրանկո Սիկատիկի հետ 1992 թվականին ունեցել է մենամարտ։ Բրանկո Սիկատիկը ունենալով բացարձակ առավելություն տվյալ մենամարտում 1993 թվականին ստանում է հրավեր մենամարտելու նորաբաց K1-ի առաջին աշխարհի Grand-Prix առաջնությանը մասնակցելու հրավեր է ստանում, որտեղ 8 մենամարտ աշխարհահռչակ տարբեր երկրներից հրավիրված մարզիկների համար առաջինն է, բոլորին հաղթում է եւ համար առաջինը K1-ի պատմության առաջին էջում հանդես է ներկայացվում է իհարկե Բրանկո Սիկատիկը։ Սիրելի բարեկամներ, մենք մեր ցավակցական խոսքերն ենք արտահայտում Բրանկո Սիկատիկի ընտանիքին եւ նրանց հարազատներին։ Սիրելի բարեկամներ, չծանրաբեռնեմ ձեզ եւ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Մեր հյուրն է Կալիֆոռնիայում բնակվող եւ Հայաստանը ներկայացնող MMA մարզիկ Տիգրան Ղարեբյանը։ Ողջույն Տիգրան։ Ողջույն, բարև։ Ողջույն Տիգրան, ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչպես ես դիմակայում այս իրավիճակին, իհարկե ամենաակտուալ թեման է, որը շրջանառվում է այսօր։ Եթե խոսքը վիրուսների մասին է, ասեմ, որ փոքրինչ վատ անդրադարձել է մարզումների վրա, քանի որ սոցիալական հեռավորություն է պետք պահել, իսկ մեր գործը կոպիտ ասած հենց դրա հետ է կապված, մենք չենք կարող տենց դիստանս պահենք, բայց փորձում ենք համատեղենք եւ մարզվում ենք 4-5 հոգով ամենաշատը, փորձում ենք պահել դիստանսը, որը որ պահանջում է։ Ինչ մարզադեպով ես մարզվել եւ ինչքան ժամանակ է տևել։ Կարելի ասել, որպես մարտարվեստների 10-ին պատկանող մարզաձևերով սկսել եմ մարզվել մոտ 10 տարեկանում, սկսել եմ ջյուդոյից, հետո մարզվել եմ կարատե մարտարվեստով, հետո արել եմ համ կարատե, համ MMA, համ քիքբոքսինգ, մինչև հիմա։ Այդ ամենը Հայաստանում է եղել, թե այո, եղել է Հայաստանում, հետո գալուց հետո շարունակել եմ Կալիֆոռնիայում։ Ինչքան ժամանակ ես բնակվում Կալիֆոռնիայում։ Մոտ 6 տարի։ Սիրելի բարեկամներ, ավելի մանրամասն մենք Կալիֆոռնիայում նոր ենք սկսել ծավալել մարզական գործունեություն եւ իհարկե Տիգրանը հանդիսանում է առաջատար մարզիկ մեր կազմում։ Կուզենամ ներկայացնեմ, որ շատ հետաքրքիր է, հուսով եմ բոլորի, Տիգրանը օգոստոսի 15-ին ունենալու է մենամարտ։ Լինելու է Տիգրան Ղարեբյանի առաջին մենամարտը։ Մենամարտը տեղի ունենալու Նյու Յորքում եւ իհարկե մենամարտը անցկացվելու է MMA ոճում։ Մենք կատարում ենք շատ ակտիվ մարզումներ, գրեթե յուրաքանչյուր օր, նույնիսկ որոշ օրեր կատարում ենք 2 մարզումներ։ Իհարկե պատրաստվելու այդ մենամարտին, որը կայանալու է օգոստոսի 15-ին եւ ավելի կմանրամասնենք մեր հետագա ծրագրերի մասին։ Տիգրան, հետաքրքիր է, ինչ տեսակի մարզումներ ես անցկացնում եւ շաբաթական քանի օր ես տրամադրում մարզումներին։ Հիմնական գրաֆիկը օրը 2 անգամ է, շաբաթը 6 օր, ամենակիչը, կիրակի օրը չեմ պարապում, ավելի շատ տալիս եմ վերականգնողական աշխատանքներին։ Իսկ որը որ պարապում եմ, 2 պարապմունք է, մի պարապմունքը ինքը նվիրվում է մենակ տեխնիկական եւ բազովի աշխատանքներին, ավելի շատ մարտային աշխատանքներին, ավելի շատ պրակտիկ, իսկ երկրորդ պարապմունքը ինքը ուժային ֆիզիկական պատրաստվածությանն է նվիրվում, առաջինը առավոտյանը ավելի շատ ինքը հենց պրակտիկն է, որը fighting-իկ մենակ անում,
իսկ երեկոյանը արդեն դեռ կարդիո աշխատանքներ, վազք, շնչառական, ուժային եւ այլ։ Տիգրան, կուզենամ ավելի մանրամասը ներկայացնենք մեր հեռուստադիտողներին քո մարզումներից ընդամենը 1 օրվա ծրագիր։ Չորեքշաբթի օրվա ծրագիրն ենք ձեզ ներկայացնում եւ տվյալ մենամարտից մենք ձեզ կներկայացնենք տեսանյութեր, թե տվյալ վարժությունները ինչ ձև են տեղի ունենում եւ ինչ հաճախականությամբ։ Առաջին հերթին դու կատարում ես push-ups։ Իդեպ ներկայացնեմ, որ այս push-ups-ները տեղի են ունենում 30 րոպեի ընթացքում push-ups-ի ծրագիրը ընդհանուր տեղի են ունենում 30 րոպեվա ընթացքում։ Առաջի 30 push-ups-ը տեղի ունենում diamond կերպով, երկրորդ push-ups-ը 15 հատ push-ups-ը 15 եւ 15 սովորական ուսերի լայնությամբ ձեռները 15 push-ups այս ձևով եւ 15 push-ups այս ձևով։ Դա այս ձևով կատարելուց դու կատարում ես elbow-ները, արմունկները կողքի, իսկ այս ձևով նա արմունկները գնում է թևի տակով։ Այնուհետև մենք անում ենք 20 եւ 20 push-ups նույն տեսքով, ավելի լեն կեցվածքով, դիրքը փոխելուց կառուցվում է ուրիշ մկաններ է աշխատում եւ ուրիշ մկաններ ես դու պատրաստում։ Մենք ունենք 30 րոպե ժամանակահատված, որ պետք է կատարենք տվյալ push-ups-ը, Տիգրանը կատարեց 6 րոպե եւ 5 վայրկյան։ Իդեպ կուզենամ ներկայացնեմ, որ յուրաքանչյուր 2 ամիսը մեկ պետքա այս ծրագիրը փոխվի, ես կներկայացնեմ ընթացքում բոլոր վարժությունները, այս ծրագիրը պետքա փոխվի եւ 100 push-ups-ը դառնալու է 150 150 push-ups-ը դառնալու է 210, 280, 300, 270, 300, իսկ րոպեները մնալու են նույնը 30 րոպե մենք լիմիտ ունենք։ Տիգրան, ինչ կասես push-ups-ից։ Այս push-up-ի ձևը, որ մենք անում ենք, այս ձևով ենք անում push-up-ը, ինքը ավելի շատ շոկային դրության մեջ դնելու համար է մկանները, քանի որ մենք մենամարտի համար ենք պարապում, իսկ մենամարտի մեջ շատ է շոկը մկանների վրա, ազդեցությունը մեծ է, այսինքն մկանը ծարգում ես հնարավորինս ունիվերսալ ու պատրաստ յուրաքանչյուր բարդության եւ արագության ներքո ֆունկցիա կատարելու համար։ Այս ձևով ինքը մի տեսակ չի, տարբեր տեսակի ու տարբեր դիրքերով է, ինչը շատ մեծ կոպիտ ասած վնաս է հասնում մկանիդ, ինչը հետո վերակառուցվում է եւ իմունիտետ է ձեռք բերում, այսինքն մկանը պատրաստ է լինում յուրաքանչյուր շոկային իրավիճակում դիմակայել ու արդյունք ստանալ։ Push-up-ից բացի մենք անում ենք triceps, 14 անգամ 3 սեթ եւ 30 պաունդ քաշային կարգով։ Triceps-ից ինչ կներկայացնես, որը արվում է ոտքերը դրած այս դիրքով, որ triceps ենք անում։ Էդ էլ շատ լավ էլի շարունակություն է, push-up-ից հետո մի անգամից ինքը էլի շատ լավ վարժություն է ու ուղիղ հարվածը կատարելուց շատ պետքական ու շատ օգտագործվող կարևոր մկան է յուրաքանչյուր հարվածային մարզաձևի համար։ Տիգրան, անցնենք հաջորդին, իսկ մաշինի վրա triceps ինքը էլի շատ լավ հաջորդականություն ունի երկու triceps-ի մկանից հետո մի հատ էլ երրորդ triceps-ը, ինչը ասեմ, որ մշակվել է Հովհաննես Ղուկասյանի կողմից, ինչը շատ էֆեկտիվ է, խորհուրդ կտամ բոլոր հեռուստադիտողներին, ով որ կնայի, օգտվեք շատ ինքը էֆեկտիվ վարժություն է, հետո tricep ենք անում, եթե չեմ սխալվում 3 սեթ 12 ռեպով։ Եվ ներկայացնեմ, որ tricep-ը ազդում է հարվածի ուժեղ լինելուն։ Տիգրան, կատարում ես bench 90 պաունդով 3 սեթ եւ 10 անգամ յուրաքանչյուր սեթ bench-ի մասին կուզենամ ներկայացնեմ եւ իհարկե դուք սիրելի բարեկամներ դիտում եք յուրաքանչյուր վարժությունը, ինչի մասին մենք խոսում ենք ներկայիս դրությամբ։ Bench press-ը 4-րդ արդեն 4-րդ չէ, 3 հատ դնել, հետո 4-րդն է էլի tricep-ի էր, արդեն ինքը դոշի հետ էլ է կապակցվում 90 pound-ը կարելի ասել նորմալ քաշ է, մենք անում ենք 10 ռեպ ամեն մի հատը, եթե ավելի ծանր լինի անում ենք 6 հատ կամ 8 հատ, ինչը ավելի շատ մասսա հավաքելու համար է, բայց մենք աշխատում ենք, որ արագություն եւ functionality-ն պահենք,
So 10 rep-ը էլի տալիս է լավ արդյունք ու լավ շոկի է ենթարկում մկանի։ Տիգրան biceps անում ենք 21 կոչվող վարժությունը, 20 կիլոգրամ քաշային կարգով եւ 3 սետ։ Bicep-ի 21 վարժությունը ինքը գերազանց վարժություն է bicep-ի համար 7 հատ կեստեպի վերև, 7 հատ վերև, 7 հատ էլ ամբողջությամբ, ինչը եւ ֆիզիկական ծանրաբեռնվածություն է տալիս եւ չի թողնում, որ մենք functionality կորցնենք, այսինքն մկանը full բացվում, full փակվում է, որը որ հաջորդում է կես-կեսին, ինչը էլի շատ լավ վարժություն է ձեռքի համար, bicep մկանի համար։ Տիգրան ունենք գանտելներով 3 պանտանի գանտելներով 2 րոպե 3 սեթով մենք կատարում ենք հարվածներ, ինչ ես զգում այդ ժամանակ, որ հատվածը դա շատ ավելի աշխատում։ Մեծ pressure-ը ձեռքի թե բացող, որը tricep-ն է, թե փակող, որը bicep-ն է մկանի վրա, ու մեծ ճնշվածություն է ալնում ուսի վրա, քանի որ ուսն է ձեռքը վերև պահում, շատ լավ վարժություն է, համ կարդիո, համ էլ լավ, ոնց որ ասած, ջլերի, ջիղերի եւ նյարդային համակարգի համար շատ լավ է ձեռների, ինքը ավելի ամբողջականացնում է քո հարվածի տալ եւ հետ քաշելը այդ ֆունկցիայի համար ինքը շատ լավ է։ Անցնենք հաջորդին, հաջորդը դու բառը շատ ծանր, գրեթե 25 կիլո քաշային կարգով բառը դու գցումներ ես կատարում 3 սետ յուրաքանչյուր սեթում 30 անգամ։ Բառն էլ էլի հարվածային է, ուղղակի բառը, որ համեմատենք թեթև ծանրությունների հետ, ինչի մասին հենց նոր նախորդ էտապի համար խոսացի, բառը նույնի հակառակն է։ Բառը ծանր է ու դու միայն արագության վրա չես դնում, բառը ստիպված ուժայինի վրա ես դնում, այսինքն այն ինչ որ նախորդ էտապում արեցինք արագ եւ թեթև, այս անգամ արդեն ինքը ծանր է, բայց դու փորձում ես նույն ձևի արագ անես, ինչը շատ ճնշում է գործադրում նույն արդեն ճնշված մկանի վրա, ինչն էլ որ բերելու է մեր արդյունքին, ինչպես ասում են no pain no gain, ցավը հետո վերականգնվելու է ու դառնա ավելի դիմացկուն, so դա էլ է։ Շատ լավ, անցնում ենք հաջորդ վարժությանը, որը 15 կիլոգրամ քաշային կարգով մենք կատարում ենք ուսի 3 սեթով 10 անգամ յուրաքանչյուր սեթ, որը կատարում ենք ուսի այս կողքի մկաններն ենք զարգացնում։ Այդ էտապում աշխատում ենք ուսերի վրա, ինքը շատ կարևոր մկան է յուրաքանչյուր սպորտում, ինձ թվում է նամանավանդ հարվածային մարզաձևերի համար պրոֆիլակտիկ աշխատանքը կարևոր է, չի կարելի բացառել, ուսերը պետք է պինդ լինի, որովհետև յուրաքանչյուր ձեռքի գործունեություն ուսի հետ անմիջական կապ ունի, պնդացնում ենք ուսերը այդ վարժությունը։ Սիրելի բարեկամներ, ունենք ևս 5 վարժություններ, ձեզ ներկայացնենք 90 պաունտով 3 անգամ legs, պարկած դիրքով ոտքի վարժություն եւ իհարկե ներկայացնենք Arnold steps, որը 25 կիլոգրամ քաշային կարգով կրկին 10 անգամ 3 սետ կատարում ես քայլեր, որը վերաբերվում է ոտքերին։ Կատարվում է 90 պաունդով 3 սետ, էլի 10 ռեպ պարկած վիճակում հրում ոտքերով, շատ կարևոր բան է, ոտերը պետք է միշտ ամուր լինի ու թեքուզ եւ ոտքերի հետ աշխատանք չլինի անելու վարժությունների ընթացքում տվյալ ժամանակ խորհուրդ կտամ յուրաքանչյուր մարզվողի, որ մի քիչ blood flow տա ոտերին, մի քիչ արյան մեծ արտահոսք տա ոտներին, որովհետև ոտքերը շատ կարևոր են, իրանք հանդիսանում են ամենամեծ մկանային մասսան յուրաքանչյուր մարդու մարմնի վրա։ Իսկ մեր դեպքում ոտքերը շատ կարևոր են, քանի որ կան շատ ու շատ ոտքի հարվածներ, ոտքերի վրա են կանգնած մեր հիմքն է, մեր մարմնի, մեր կեցվածքի հիմքն է ոտքերը, փորձում ենք բավականին աշխատել ոտքերի վրա, որ ամուր լինեն։ Տիգրան, հաջորդ վարժությունը կվալտով 3 անգամ 2 րոպեանոց աշխատանք հարվածներ, որը կատարում ես ձախ եւ աջ կողմից։ Մուրճով հարվածները հապուկ մակերեսի վրա ինքը մեջքի հիմնական մեծ մասը մեջքի մկանների ինքը աշխատացնում է, մեջն էլ շատ կարևոր է մեր համար, ինքը
բազայի մի մասն է, հարվածները մեջքից է էլի գալի, գծումները եւ այլն մեջքով է օգտագործվում, ամեն ինչը ինքը շատ լավ ճկունացնում է նաեւ ձեռքի ջիղերը եւ ջոինտերը, ամեն ինչի համար շատ օգտակար է, մի փոքր ինչ էլ աբյոմ է տալի, ծավալ է տալի թոքերին, քանի որ մեծ ծավալով էներգիա է օգտագործում։ Եվ իհարկե հաջորդ նախավերջի վարժությունը ձեզ ներկայացնենք հարվածներ, իհարկե բառով 10 պաունդ քաշային կարգ ավելացրած, աջ ձեռքով, ձախ ձեռքով եւ երկու ձեռքը միասին այդ վարժությունը բառով հարվածներն էլ ինքը իր տեղ ունի, էլի tricep-ի վրա հիմնական բանությունը, բայց ինքը ավելի մեծ է քաշը, այսինքն մենակ ձեռով չես դու ամբողջ մարմնով իրան ոնց որ հերում ես կատարում, ինչքան որ ուժ ունես, կարաս դնես նույն ուժը պետքա դրվի հարվածի մեջ, թե աջ թե ձախ ձեռքով, հետո երկուսը միասին, երբ որ երկուսը միասին ես անում, այդ էլ գծումներից օգտագործում նույն շարժումը, երբ որ մեջքային Pedro կոչված ոնց որ գծում անում ես, այդ պտույտով, կես պտույտով գծումը էլի նույն ոնց որ նույն ֆիզիկական աշխատանքն ես անում, էլի օգտակար շատ լավ բան է մեր Տիգրան, եւ վերջի վարժությունը կատարում ես կանաթով ուսագոտիների հետ կապված աշխատանք 1 րոպեանոց եւ իհարկե վերջում երկու ձեռքերով միասին կատարում ես աշխատանք այդ վարժության հետ կապված կուզեի խոսեինք այո այդ բարաններով վերջի աշխատանքը ոնց որ սահմանափակի ու մի հատ վերջնական ոնց որ ուժ է ստանում է դրա մեջ ինքը գրեթե բոլոր մկանները աշխատում է որովհետեւ դու ձեռքերով վերև ներքև համ ուսա, համ քաշել է, համ էլ մեջքով ես անում վերջինը որ երկու ձեռով, ինքը մեծ ճնշում է ձեռքերի վրա, պլաս ինքը էլի աբյոմ է տալի քեզի, որովհետև շնչառական էլի ծանր ինքը աշխատանքը կախված է նրանից, թե ինչքան էներգիա կարող ես դնես նրա մեջ, ինքը ոնց որ շատ ցավոտ աշխատանք է, ինքը թեթև է նայվում, բայց ահագին մեծ էներգիա է պետք անելու համար Իշքան հնարավոր է վերջին վարժությունն էներգիա ենք դնում դրա մեջ, որ կոպիտ ասած դրանով սահմանափակենք ու տանք մեր մաքսիմալը այդ կարակունքին այդ ստադիային։ Սիրելի բարեկամներ, մեր հետ մարզվելով դուք ոչ միայն լինում եք մարզիկ, կատարում եք ուղղակի վարժությունները, դուք լավ մարզիչ լինելը պետք է յուրաքանչյուր վարժություն կատարելուց գիտակցի թե ինչ օգուտ է ստանալու տվյալ վարժությունից եւ ոչ միայն Տիգրան, այլ մեզ հետ մարզվող բոլոր մարզիկները ստանում են այդ բոլոր ինֆորմացիան։ Սիրելի բարեկամներ, ներկայիս դրությամբ մենք ձեզ կներկայացնենք մի քանի րոպեանոց տեսանյութ, իհարկե մեր մարզումներից եւ Պիեր Բեգլարյանը մեզ կներկայացնի տվյալ տեսանյութի հետ կապված որոշ ինֆորմացիաներ։ Միացյալ Նահանգներում բազմաթիվ մարդիկ են ցանկանում մարզվել հարվածային տարբեր մարզաձևերով՝ կարատե, մուայ թայ, MMA, ինչու՞ չէ նաև ինքնապաշտպանության համար Krav Maga եւ իհարկե kickboxing։ Ձեզ ենք ներկայացնում Նորթ Հոլիվուդում գտնվող լավագույն մարզական ակումբներից մեկը, որտեղ անցկացնում ենք սիրողական, պրոֆեսիոնալ եւ ինչու՞ չէ նաև անհատական մարզումներ։ Բազմաթիվ մարզիկներ 6 տարեկանից սկսած մեզ մոտ մարզվում են սիրողական kickboxing եւ MMA մարզաձևով։ Շաբաթը 3 օր մարզումներ անցկացնելով նրանք պատրաստ են լինում աշխարհի տարբեր երկրներում մասնակցել Եվրոպայի եւ աշխարհի առաջնային եւ ճանաչում հաղթող։ Մարզում ենք նաեւ տասնյակ պրոֆեսիոնալ մարզիկների։ Սովորեցնում ենք տեխնիկական, կարդիո եւ ֆիզիկական պատրաստվածություն։ Պրոֆեսիոնալ մարզիկների մարզելը պահանջում է շատ մեծ ջանք եւ պատասխանատվություն։ Ժամանակի ընթացքում մենամարտելու տեխնիկան զարգանում է եւ ենթարկվում փոփոխման։ Մարզիչը պարտավոր է միշտ ընկալի այդ զարգացումը եւ մարզիկներին սովորեցնի նորացված տեխնիկան։ Պետք է սովորեցնել ճիշտ հարվածներ կատարել, հարվածները միմյանց կապելով կատարել գեղեցիկ կոմբինացիաներ, թե ինչպես կարելի է ցուցաբերել պաշտպանություն եւ համաչափ բաշխել էներգիան ամբողջ մենամարտի ընթացքում։
Մարզիկները իրենց չխնայելով եւ չունենալով ոչ մի հանգիստ օր, մեծ այդ շաբաթվա 7 օրը պրոֆեսիոնալ մարզումներ անցկացնելով հանդես են գալիս աշխարհահռչակ ռինգերում եւ ճանաչվում հաղթող։ Պրոֆեսիոնալ ռինգում մենամարտելուց դու պետք է ունենաս 100%-անոց պատրաստվածություն, որովհետեւ յուրաքանչյուր մենամարտ կարող է այդ օրը դարձնել պատմական քո կյանքում։ Այնպես որ սիրելի բարեկամներ, այս ամենի մասնակից լինելու համար ձեզ մնում է զանգահարել հետևյալ հեռախոսահամարին։ Զանգահարեք եւ միացեք մեզ համարելով մեր թիմի շարքերը ուժեղ հայերով։ Սիրելի բարեկամներ, հուսով եմ վայելեցիք այս մարզումները, այսպես են անցնում յուրաքանչյուր մարզում։ Տիգրան Ղարիբյանը մեզ հետ մարզում է օրական 2 մարզում անցկացնելով։ Իհարկե, դա է ճանապարհը մենամարտին մաս պատրաստվելու համար։ Օրական 2 մարզում անցկացնելով ցանկալի է 1 մարզումը հիմնական նվիրված լինի հարվածային մարտարվեստին, իսկ երկրորդ մարզումը կարող է լինել կարդիո, կարող է լինել լող, որը շատ օգտակար է, շատ շնչառության համար, կարող է լինել crossfit աշխատանք, վազք իհարկե։ Մոտ ապագայում ինչ մրցման ես պատրաստում եւ որտեղ։ Ճիշտն ասած, վիրուսի հետ կապված մի քիչ խնդիրներ եղան, բայց հուսով եմ, եթե էլի չհետաձգվի, պատասխան մենամարտել Նյու Յորքում։ Այո, հակառակորդը դեռ բաց չի, բայց հուսով եմ Ալբանի հակառակորդը լինի եւ կանցկացնենք լավ մենամարտ, ցույց կտանք իսկական մենամարտ, տեսարժան պահեր եւ կհասնենք մեծ հաջողության։ Երկար ժամանակ դու ինքդ ցանկանում էիր մենամարտել, այո, ինչպես դու ներկայացրեցիր, այս վիրուսի պատճառով հետաձգվեց մենամարտը, քո առաջին մենամարտը պետք է տեղի ունենա Նյու Յորքում, Քուինսում։ Մենք մենամարտելու ենք ECF 30-րդ մրցաշարում, որը տեղի ունենալու ներկայիս դրությամբ օգոստոսի 30-ին, ներկայիս ինֆորմացիայով օգոստոսի 30-ին հուսով ենք էլ ավելի չի հետաձգվի տվյալ մրցաշարը։ Քո առաջին մենամարտն է տեղի ունենալու, ներկայացնելու ես Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ զգացումներ ունես այդ մենամարտի համար։ Բավականին ոգևորված եմ, քանի որ ինչպես ասացի, առաջին մենամարտն է MMA ստայլում, mixed martial arts ստայլով առաջին անգամ պետք է մենամարտեմ, շատ մեծ ոգևորվածություն կա, մեծ սպասելիքներ, քանի որ քրտնաջան աշխատել ենք եւ անել եմ ամեն ինչ, որ լինի փայլուն հաղթանակ։ Ինչ լեվելի մարզիկ ես քեզ պատկերացնում, ասենք 2 տարի հետո։ 2 տարի մարզումները ինձ թվում է շատ մեծ նվաճումներ կանհասնեն, եթե պարապենք այն գրաֆիկով, որը որ հիմա պարապում ենք, ինքը շատ խիտ եւ ստացիոնար պարապմունքներ է, մեր արած պարապմունքները նույն գրաֆիկով եթե գնաց, ինձ թվում է եթե ոչ կրկնապատկվեմ, հաստատ 2 անգամից ավելի պակաս չի լինի, հաստատ 2 անգամ ես պատկերացնում եմ, որ
կապելանա, որովհետև շատ ստացիոնալ է մեր պարապմունքները, այնքան որ հուսանք, որ նույն տեմպերով էլ շարժենք առաջ։ 2 տարին մեծ ժամանակ է եւ Տիգրանի հետ շատ տեմպով մարզումներ ենք անցկացնում, մեզ մոտ առաջ խաղացումը շատ արագ տեղի կունենա ու ես հուսով եմ 2 տարվա ընթացքում մենք արդեն քայլեր արած կլինենք, իհարկե համաշխարհային ռինգերում UFC տիտղոսակիր ռինգերում մենամարտեր կայացնելու համար։ Ես ավելի մանրամասը կուզենամ ներկայացնեմ այն դիրքը, որ մարդիկ մարզվում են ոչ մենամարտ, ոչ ռինգ դուրս գալու համար։ Այդ մարզումները տեղի ունեն առաջին հերթին դու պահում ես քո առողջությունը, շատ լավ է դա առողջության համար։ Երկրորդ հերթին տղամարդը պետք է լինի ամուր, հայ տղամարդուն դա վայել է լինել ամուր, ուժեղ եւ իհարկե վստահություն է մտցնում մարզումները տարբեր բնակավարներում հանդես գալու համար։ Սիրելի բարեկամներ, այսօր շատ ավելի lifestyle է դարել մարզումներ անցկացնելը։ 30-40 տարի առաջ ես դիտել եմ մի տեսանյութ, որտեղ Արնոլդ Շվարցնեգերը, Սիլվեստր Ստալոնը ներկայացնում են 30 տարի առաջ, եթե նրանք ասում են, մենք թռնում էինք մի երկիր անցկացնելու մարզումներ, մենք 2 ժամ մեքենայով գնում էինք այդ երկրում, որպեսզի հասնեինք մի մարզադահլիճ մարզումներ անցկացնելու, որովհետև մարզադահլիճները այնքան շատ չէին, մենք պետք է 2 ժամ քշեինք, որ հասնեինք մի մարզադահլիճ։ Այսօր մարզադահլիճները շատ ավելի շատացել են։ Մարզադահլիճները յուրաքանչյուր բլոկում կամ խաչմերուկում, ասենց ասած, կա մարզադպրոցներ։ Յուրաքանչյուր նույնիսկ նորակառույց շենքերում, թաղամասերում կան մարզադպրոցներ։ Յուրաքանչյուր բնակարան ունի մարզասարքեր, treadmill, տարբեր տեսակի մարզասարքեր։ Արդյունքը այն է, որ մարզումները երկարացնում են մարդու կյանքը։ Արնոլդ Շվարցնեգեր, Սիլվեստր Ստալոն, ես միշտ սիրում եմ նրանց որպես օրինակ ներկայացնել, նրանք 72-73 տարեկան հասակում կարողանում են վազել, կարողանում են թռնել, ընկնել, ջարդել, խփել, հարվածներ ընդունել եւ այդ ամենը միայն ու միայն մարզումների շնորհիվ։ Եվս մի մեջբերում։ Եկեք պատկերացնենք ջուրը, եթե միտեղ ջուր լցնես, եթե միտեղ այդ ջուրը մնա 1 օր, անցնի 1 շաբաթ, անցնի 1 ամիս, տվյալ ջուրը 1 ամիս հետո սկսելու է հոտ գալ այդ ջրից, հա, եւ միտեղ ջուր լինի, հոտ գալ, ճահճանալու է տվյալ ջուրը, որովհետեւ ոչ մի բան տեղի չունենում։ Այդ նույն process-ը տեղի ունենում մեր մարմնում, մեր արյան շրջանառությունը։ Եթե մենք չենք կատարում մարզումներ, ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում մեր մարմինը չունենալով առողջության ոչ մի քայլեր, մենք ունենալու ենք ժամանակի ընթացքում տարբեր տեսակի հիվանդություններ, իհարկե այս ամենը վերաբերում է 35 եւ ավել տարիք ունեցող մարդկանց։ Եվ մենք մարզումներ կատարելով, շատ մարզվելով, մենք ստիպում ենք մետաբոլիզմը, արյան շրջանառությունը ակտիվ տեղի ունենա, որի արդյունքում քրտինք եւ դուրս գա բոլոր իհարկե կեղտերը, դա օգնում է մարդուն ունենալ հիանալի մարզողական համակարգ, օգնում է մարդուն իհարկե զերծ մնալ տարատեսակ հիվանդություններից։ Այ թե ինչի համար է պետք անցկացնել մարզումներ ոչ միայն ռինգ դուրս գալու համար։ Շնորհակալություն Հովանես։ Ես մեկ հարց ունեմ ուզում, մեկ հարց ունեմ քո համար Տիգրան, ինչ քաշային կարգում ես մենամարտում եւ երբևէ ունեցել ես խնդրեմ ինչ-որ քաշային կարգից նվազեցնել կամ ավելացնել քո քաշային կարգը։ Տվյալ մենամարտը, որը սպասում է մոտ 2 ամսից, լինելու է 154 փաունդ քաշային կարգում, իսկ դժվարություն ասելով ժամանակի հարց է, այդ դժվարությունը որ մի քանի անգամ անում ես դու արդեն գիտես ինչ է սպասում, ինքը կարող է դժվարը մեկի համար որ առաջի անգամ անած լինի, բայց քաշ կտրելը, քաշ գցելը ինչի թվում է դժվարությունը, մոտավորապես 10 օր կտևի, որ քաշս գցեմ, բայց ճիշտ սննդակարգով, ճիշտ ակտիվ պարապմունքների միջոցով, այնտեղ շոգեբաղնիքով եւ այլով կանցնի հեշտ կգցեմ քաշս ինձ Իսկ օրինակ 10 օրվա ընթացքում լավ մարզիկը քանի կիլո քաշ կարող է միջինը կորցնել։ Միջինով
թե ինչքան է կարող ինձ թվում է տարբեր են ամեն մեկի կարողությունը, բայց հիմնականում որ քաշ են գցում մենամարտի լույս գալուց առաջ կլինի բռնցքամարտիկ, քիք բռնցքամարտիկ, թե ընդհանուր մենամարտերի մարտիկ մոտավորապես 10-ից 15 կիլո գցում են, մարդիկ կան մի քիչ ավելի շատ են իրենց լինելու դնում 20 կիլո, բայց 15 կիլոն հիմնականում 10 կիլոից 15 կիլոն միջին տվյալներով է դա, ինչը նրանք անում են կարելի է ասել հեշտությամբ, բայց էսի խորհուրդ չի տրվում այն մարդկանց, որոնք որ պարզապես փորձում են մի հարել, եթե ես հեռուստադիտողին էլ ուղերձանեմ, որ ինքը առողջ չի, քանի որ երկարաժամկետ չի, առողջ է, եթե կարճաժամկետ է, ոնց որ ջրի հաշվին եւ ճարպի հաշվին քաշը դիշնում է, բայց երկարաժամկետ մի հարեցում չի կարելի հանել, որովհետեւ ինքը անում ես մի ամսով կամ 20 օրով եւ վերջ, հետո էլի ուտում խմում ես նույն ձևի, նույն ռեգուլյար ձևի դու հետ ես գալի, արվում է ուղղակի քաշ գցելու, մենամարտելու եւ վերջ դրա համար։ Ես ներկայացնեմ, որ մարդու մարմնի միջև 25, միջև 30 տարեկան մարդու մարմնի 75%-ը հանդիսանում է ջրից։ Այնուհետև մինչև 45, մինչև 50 տարեկան մարդու 65%-ն է հանդիսանում ջրից, մարմնի մարդու 60%-ը։ Եվ իհարկե 50-ից բարձր տարիք ունեցող մարդկանց մարմնի 50%-ը կազմված է ջրից, բաղկացած է ջրից։ Ահա եւ ինչի հիման վրա դու գործում ես քաշ։ Ջրային մասնիկները դուրս են գալիս քո մարմնից։ Ավելի մարդը սուխո է լինում, ավելի մկան եւ կաշի, ոսկոր մկան կաշի ավելի առողջ արար։ Ինչ կմաղթես քեզ մեզ հետևող հայացքի մարտիկներին հետևող տարբեր երկրներից նոր սերնդին ինչ կմաղթես։ Քանի որ հաղորդման ֆորմատը սպորտային է եւ ես էլ հանդիսանում եմ ընդհանուր մենամարտերի մարտիկ, կփորձեմ բոլորին կոչ անել, որ զբաղվեն սպորտով, ինչու՞ չէ խորհուրդ կտամ, եթե սեր ունեն, եթե ջիղ ունեն, զբաղվեն մարտարվեստերով, քանի որ ինքը մեծ ինքնավստահություն եւ ինչու՞ չէ հոգեվոր հանգստություն է տալիս յուրաքանչյուր մարզիկի, ով որ կզբաղվի, ով որ ջան կդնի, խորհուրդ կտամ զբաղվել սպորտով, լինել միշտ ուժեղ եւ երջանիկ։ Շնորհակալություն Տիգրան, որ ընդունեցի մեր հրավերը եւ ներկայացրել մեր հաղորդաշարին։ Քեզ հաջողություն ենք մաղթում քո ապագա գործունեությունների ընթացքում եւ հուսով եմ միշտ հաղթանակած կվերադառնաս։ Ես էլ շատ շնորհակալ եմ հրավերի համար, մերսի որ հյուրընկալեցիք ձեր տաղավարում, ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ եւ ամենայն բարիք, մերսի։ Շնորհակալություն քեզ Տիգրան, ցանկանում ենք ամբողջ հայ ազգով ցանկանում ենք քեզ բազմաթիվ հաղթանակներ եւ անվնաս մենամարտեր։ Սիրելի բարեկամներ, չենք ավարտել մեր հաղորդումը։ Մենք ունենք շատ հետաքրքիր տեսանյութ, որին կանդրադառնանք քիչ անց։ Հետևեք ձեր մարմնի կառուցվածքին, ունեցեք գեղեցիկ եւ ամուր մարմին մարզվելով քիքբոքսինգի աշխարհի չեմպիոն Հովհաննես Ղուկասյանի գլխավորությամբ։ 6 տարեկանից բարձր բոլոր ցանկացողները կարող են անցկացնել սիրողական, պրոֆեսիոնալ եւ անհատական մարզումներ Կալիֆոռնիայի ամենահայաշատ վայրերում՝ Գլենդեյլում եւ Նորթ Հոլիվուդում։ Հայաստանի Կ1 ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզասերներին նոր մարզչական շունչ է հաղորդում, նոր սերնդին մատուցելով Նյու Յորքում ունեցած տարիների մարզչական փորձը։ Օգտագործեք աշխարհահաղթելու ձեր հնարավորությունը։ Զանգահարեք 347 444 4822։ Եթե զբաղվում ես սպորտով, դա նշանակում է ունես տարատեսակ հարցեր սննդի վերաբերյալ։ Բազմաթիվ մարզաձևեր իրենց մեջ ներառում են ճիշտ սննդակարգ, Հովհաննես։ Սիրելի հետևորդներ, կրկին իհարկե ողջունում ենք բոլորիդ, բազմաթիվ հարվածային մարզաձևերում, բռնցքամարտ, քիքբոքսինգ, MMA մարզաձևերում մրցաշարերից առաջ
Բոլոր մարզիկները ունենում են քաշ կորցնելու հետ կապված հարցեր, որի համար հիմնականում անհրաժեշտություն է լինում իմանալ ճիշտ սննդակարգը։ Եվ այդ պատճառով այսօր մենք հյուրընկալել ենք Էդուարդ Ստեփանյանին, նշենք մեղվապահ Էդուարդ Ստեփանյանին, ով կտա մեզ բազմաթիվ հարցերի պատասխանները իհարկե վերաբերվող ճիշտ սննդակարգին։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ, դուք լավ լինեք։ Ինչպես եք դիմակայում այս իրավիճակին։ Փորձում եմ բարձրացնել իմունիտետս, որովհետև դուք նկատի ունեք կորոնավիրուսը, կարծում եմ, հա։ Նրանք որպես մենք ապրել են ուզում, նրանց ոչնչացնել հնարավոր չի, եւ եթե նայել եք Պուտինի հաղորդումը, որ հրավիրել էր վիրուսոլոգների եւ հեռուստատեսությամբ խոսում էր իրենց հետ, աշխարհահռչակ գիտնականներ կային, որոնք ասում էին, որ երեխան մոր կցքից առաջի անգամ կաթ ուտելուց արդեն այդ վիրուսը անցնում է իր մեջ։ Այսինքն բոլորն եկան վիրուսի դեմ պայքարելու համար հարկավոր է ընդհանուր իմունիտետ ունենալ։ Չես կարող վիրուսից զերծ մնալ, հա։ Ես օրինակ անձամբ ես պատրաստել եմ ակնամոմից, մեղրամոմից եւ ձիթապտղի յուղից քսուկ, որը առավոտները քշում եմ քթից, ու ես միշտ պրոպոլիս եմ ներշնչում ակնամոմ, որը ամենաուժեղ պաշտպանիչ հատկությունն ունի ցանկացած վիրուսի դեմ։ Հուսով եմ հետաքրքիր նորություններ ներկայիս դրությամբ ամենապահանջարկ ունեցող թեմայի մասին էինք խոսում, հա, թե ինչպես կարելի է օրվա ընթացքում հետևողական լինել եւ զերծ մնալ տվյալ իրավիճակից։ Պարոն Ստեփանյան, ինչ է նշանակում ճիշտ սնվել։ Ճիշտ սնվելը շատ բարդ հարց է, ինչի համար, որովհետեւ աշխարհում հազարավոր դիետոլոգներ կան, որոնք ամեն մեկը իր առանձնահատուկ դիետան է առաջարկում, մարդը կարող է խճճվել, որը ընտրի, որտեղ դրանք 1-2-ը չեն, այլ հազարավորներն են։ Իմ կարծիքով, եթե մարդ չգիտի իր գոյության մասին, իր ինքը ստեղծագործություն է, թե պատահական առաջացած մի բան, այդ հարցին չի կարող պատասխանել։ Իմ կարծիքով մենք ստեղծագործություն ենք, այսինքն մեզ արարել է մեկը, Աստված, հա, ու եթե նա արարել է մեզ, նշանակում է մեր մասին մտածելուց կլինի։ Բանից պարզում Աստվածաշնչում այդ հարցի պատասխանը կա։ Ես կուզեմ Աստվածաշնչից մի համար կարդամ, երբ Աստված Ադամին կենդանի հոգի դարձրեց, ռնգացը մեջ շունչ փչելով, առաջի բանը, որ նրանց հետ խոսեց, ասեց աճեցեք, բազմացեք, տիրեք աշխարհին, երկրի եղած ամեն բաներին եւ ամենակարևոր հարցը Աստված խոսեց Ադամի հետ ուտելու մասին, որովհետեւ Աստված մտածում էր Ադամը կենդանի հոգի է դարձել, հիմա մի քանի ժամից պիտի սովածանա, չէ՞, ինչ պիտի ուտի, իսկ Ադամը ինչ գիտի, ինչ ուտի, հող պիտի ուտի, քար պիտի ուտի, տերև պիտի ուտի, չէ՞։ Ու եթե բացենք Ծննդոց գիրքը, Ծննդոց առաջի գլուխ 29 համարը, եւ Աստված ասեց. ամեն խոտը, որ սերմ ունի բոլոր երկրի վրա, եւ ամեն ծառ, որի մեջ կա սերմ տվող ծառի պտուղ, ձեզ տվի, որ ձեզ համար կերակուր լինի։ Եվ դրանից հետո խոսում է, թե Ադամը կենդանիներին ինչպես կերակրի։ Այսինքն մեզ ստեղծողը ամենալավն է մեզ ճանաչում, չէ՞, ու ինքը գիտի, թե մենք ինչ պիտի ուտենք, ուրեմն ինչ ասեց ուտենք, բոլոր խոտերը, որ սերմ ունեն, եւ բոլոր ծառերը, որ սերմ տվող ծառի պտուղ ունեն, դրանք մեր կերակուրներն են։ Հիմա եկեք այս համարը վերցնենք մտքում ու գնանք մտնենք նթերային որևիցե խանութ, ասենք Whole Food մտնենք, որ ամենաթանկ ու որակյալ ապրանքն է, կտեսնենք, որ այնտեղ 80%-ը հակասում է այս համարին։ Եթե այնտեղ մրգերի, բանջարեղենի, հատիկեղենի բաժինները ռազմացնենք, մնացած բոլոր բաները մարդու սարքած, չեմ ուզում վատ բառ ասել, ոչ կարևոր կերակուրներ են, որոնց պատճառով մենք հաճախակի հիվանդանում ենք։ Ուրեմն Աստվածաշնչում այդ համարի մեջ բոլոր դիետոլոգների հարցի պատասխանը տված է։ Այսինքն մենք պիտի ուտենք բնական կերեր, ինչ որ աճում է, ինչ որ կենդանություն կա, ինչի մեջ որ կենդանություն կա։
Ուրեմն Աստված մեզ ստեղծել է բնակեր, բայց մենք երբ որ նայում ենք, թե մենք ինչ ենք ուտում, մենք շատ սարսափելի ենք վարվում մեր մարմնի հետ։ Մեր մարմինը աշխարհի ամենակատարյալ ստեղծագործությունն է։ Եթե մի հատ բարդ սարք են սարքում, այն մասնագետը, որ պիտի զբաղվի այդ սարքի հետ, պիտի վարվի այդ սարքի հետ, նրան տանում հատուկ կրթություն են տալիս, մասնագիտություն են տալիս, որ կարողանա տիրապետել։ Բայց ցավոք սրտի մարդուն չեն սովորացնում ոնց վարվի իր մարմնի հետ։ Ու ստացվում է ամենակատարյալ սարքը տվել են մեկի ձեռքը, որը չգիտի ոնց վարվի։ Դրա համար ինչ ասես մարդու հետ պատահում է։ Ես որպեսզի իմ ասածը շատ ավելի հիմնավորվի, ես ուզում եմ փեթակից մի օրինակ բերել սննդակարգի հետ կապված։ Ուրեմն մեղուների փեթակի մեջ կան 3 տեսակ կենդանիներ՝ մայր մեղու, աղջիկ մեղուներ եւ տղա մեղուներ։ Մայր մեղուն դա ձվեր դնող, նրանք ձվեր չեն, ավելի ճիշտ կլոր չեն, զողիկներ են։ Կենդանին է, որը որ օրական դեղմնարման ժամանակ 2000-ից 2500 ձու է դնում, միրաքաշից մի քանի անգամ ավել։ Ու երբ որ այդ վեցանկյունների մեջ են այդ ձվերը դրվում, երբ որ մայրը ձվերը դնում է, փեթակի մեջ աշխատող 1-ից 2 շաբաթական մեղուները իրանց գեղձերով արտադրում են այդ մեղվակաթ ու բերում բոլոր այդ վեցանկյունների մեջ լցնում են մեղվակաթ։ Այսինքն մեղուի ձագերը առաջի, երկրորդ եւ երրորդ օրը ուտում են միայն մեղվակաթ, սնվում են։ Հետո իրանք գիտեն արդեն նախորդ, օրինակ մարդը երբ որ ծնունդ է բերում, ակինը նա չգիտի տղա թե աղջիկ, իսկ մեղուները նախորդ գիտեն իրանք ինչ են սարքում։ Տղա մեղու են սարքում, աղջիկ մեղու են սարքում, թե մամա մեղու են սարքում։ Ու այդ process-ը ընդամենը կերը փոփոխելով են իրանք ստանում։ Ուրեմն առաջի 3 օրը բոլորին մեղվակաթ են կեցնում։ Եթե մեկին պիտի սարքեն մամա, շարունակում են մեղվակաթ, եթե պիտի սարքեն տղա կամ աղջիկ, նրանց համար հատուկ կերակուր են պատրաստում։ Ոնց հասկացա, սննդի միջոցով կարողանում են ձևակերպել մեղվի սեռը։ Այո, եւ ժողովրդական բժշկության գրքեր էլ կան, օրինակ, ասում եմ, եթե ուզում ես տղա ունենաս սննդակարգից մեջ այս բանը շատ աշխարհ կան, այս մարդիկ իմացել են առաջ, հիմա ուղղակի մոռացան եմ այդ, բայց մեղվի փեթակի օրինակը ցայտուն օրինակ է, որ սնունդը շատ կարևոր բան է։ Նախ Աստվածաշունչը, Աստված առաջի անգամ խոսեց սնունդի մասին Ադամի հետ։ Մեղվի փեթակում մենք տեսնում ենք, որ սնունդը փոխելով կարելի է կենդանու սեռը փոխել, եւ կուզեմ մի օրինակ էլ բերել Կոնստանտին Մանաստիրսկի անունով մի ծրագրավոր ռեժիմեր տղա կա, որի գիրքը ունեմ, որը իրեն առաջի կարգի շաքարախտից բուժել է, ինսուլինից կախված շաքարախտը, որը շատ դժվար է բուժվում, եւ նա մի տեսակ ֆրազա ունի, ասում է մթերային խանութներից օգտվելը նման է այն մարդուն, որը կլողանա օվկիանոսի այն մասում, որտեղ շնաձկերը վխտում են։ Այսինքն մենք մարքետներից որ օգտվում ենք, հանած այն սնունդը, որ Աստված էր առաջարկել, մնացածը մեզ համար շնաձկի դեր են կատարում, մեր օրգանիզմը քայքայում է։ Դրա համար ինչպես է հնարավոր ապրել առանց օգտվելու մթերային խանութներից։ Չէ, մթերային խանութներից օգտվել չես կարող չօգտվել, բայց պետք է ճիշտ օգտվել, որոնք ուտելու չեն, չառնել ուղղակի։ Օրինակ ինչն է։ Օրինակ ձեր հարցի վերաբերյալ մի օրինակ կարող եմ բերել, Մարվա Օհանյան կա, հանճարեղ բժշկուհի է եւ բիոլոգ, որը բնական միջոցներով է բուժումներ անում եւ մի կին հերու տեղից ուրիշ քաղաքից զանգում, ասում որ երեխայիս վիճակն էսպես է, նա էլ բացատրում, ասում երեխա տես չպիտի ուտի, այն չպիտի ուտի, այն չպիտի ուտի, ասում մի քանի ժամանակ երեխան փուջուր է, զանգում է շնորհակալություն հայտնում, ասում Մարվա, շնորհակալ եմ ձեզանից, որ երեխաս արդեն շատ լավ ազգում, ասում բա ո՞նց եղավ, ասում չի ուտում, ասում բա ո՞նց չի ուտում, ասում չեմ առնում։ Հա, հիմա քանի երեխան փոքր է, կարաս այդ տեսակ մեթոդներով օգտագործել, բայց որ մեծացավ դուրս եկավ, կարող է չկարողան ասել։ Օրինակ ինձ հետաքրքիր է օրական քանի անգամ պետք է սնվես եւ ինչ ժամային տարբերությամբ։ Հիմա նայ, ամեն սնունդ իր կալորիականությունն ունի։ Հիմա ընդհանրենք մարդիկ առավոտել են խաշ են ուտում, որը շատ դժվարամարս, ծանր, գերակուր է։ Հիմա եթե մեկ էլ դրա կողքը բերեք զուգահեռ դնենք ռեժիմով հաց ուտելը։ Այսինքն առավոտել էին 7-ին խաշակերը, 12-ին է պիտի բանանի,
Նախաճաշանի նորից հիմա պատկերացրիք խաշուտելուց հետո կարա ինքը 12-ին հաց ուտի, չէ՞։ Հիմա եթե մի հատ միրգ ակերը կարա, այսինքն մարդը պիտի իմանա ինքը ինչ ա ուտում, եթե ինչքան կալորիա ունի, որ մարդը պիտի ուտի, երբ որ սովածանում է։ Ամենահառաջի պայմանը դա է, բայց մարդիկ քանի անգամից Դա էլ կախված է թե ինչքան էներգիա կծախսես։ Հիմա կարա չուտի էլի ապրի, հիմա ինչքան էներգիա, եթե մեկը ծանր աշխատանք է անում, բնականաբար ծախսվում է այդ էներգիան պիտի ինքը լրացնի։ Եթե մեկը շատ թեթև է ապրում կամ ծանր գործ չի անում, կարա ավելի քիչ ուտի։ Սնունդը մենք ուտում ենք էներգիա ստանալու համար, չէ՞։ Հիմա եթե էներգիա ունենք, ինչ ենք ուտում։ Օրինակ ես Պոլ Բրեգիսովի հրաշքը գիրքը կարդալուց հետո 1982 թվականին նախաճաշը դադարեցրել եմ։ Ինչի, որովհետև հարց է տալիս, ասում է, դու օրը 24 ժամ ունի, դու օրվա մեջ երբ ես ամենաուժեղը։ Իհարկե առավոտ, չէ, սնունդը մարսել ենք, հանգստացել ենք, բայց եթե ուժեղ ես, ուր ես ուտում, ոչ ես դրանից ուժեղանալու։ Երբ որ մենք առավոտ ուտում ենք, մեր այդ հավաքած ուժի մի մասը ծախսում է, որպեսզի այդ սնունդը մարսվի, այսինքն մենք թուլացնում ենք։ Այսինքն մենք պիտի վաստակենք ուտելիք, ինչ-որ մի բան անենք, հետո նոր ուտենք։ Ամենաուժեղ ժամանակ ուտել պետք չի, սովոր ժամանակ է պետք ուտել։ Ինչ չափաբաժիններով կարելի է ուտել եւ ինձ հետաքրքիր է ուտելուց պարտադիր են բանջարեղեններ, մսա տեսակները, մարսողությունը, ինչ ուտելիքի դեպքում է դժվար մարսողությունը տեղի ունենում։ Չափաբաժինը իմանալու համար մեր ստամոքսը մեր բռունցքի չափ ծավալ ունի։ Մոտավորապես 300-350 գրամ կերը լրիվ նորմալ է ստամոքսը չմեծանալու համար։ Բայց այդ չափով սնվող մարդիկ շատ քիչ կան, ու երբ որ մարդիկ ավելի շատ են սնվում, քան պետք է, ստամոքսի տարողության չափի համեմատ, ստամոքսը գնալու մեծանում է, ստամոքսը մեծանալու մեծ հատկություն ունի ու իր հորիզոնական դիրքը փոխվում է ուղղայաց դիրքի։ Մեծանալու հետ մեկ։ Այո, ծանրանում է, կախվում է ու բնականաբար ճնշելով տակը գտնվող բոլոր օրգանների վրա։ Ուրեմն ցանկալի կլինի սնվել որը ավելի վատ է անդրադառնում։ Իհարկե, այդ ներքևի օրգանները դառնում են Երևանի երթուղային տաքսու բաներ, ուղևորներ, ճնշված վիճակում են։ Ինձ թվում է ու բոլոր կանանց ներքին օրգանները, կանացի օրգանները, միոմաները, բան, բոլորի պատճառը հիմնականում դա է, որտեղ օրգանները չեն կարողանում ճիշտ գործել։ Ամենաճիշտը սնվել փոքր պորցիաներով։ Այո։ Okay։ Սննդակարգի ժամանակ բանջարեղենը կարող եք բոլոր սնունդների հետ օգտագործել, մրգերը ցանկալի է առանձին ուտել։ Ճիշտ սնվելու ամենակարևոր բաները նա է, որ մենք պետք է ունենանք լավ թուկ, համար առաջինը, լավ ստամոքսահյութ եւ լավ լեղի, որոնց բաղադրությունը 90%-ից ավել ջուր է։ Այսինքն, եթե մենք մինչև ուտելը նախորդ ջուր չենք խմել, մենք լավ թուկ չենք ունենա, լավ ստամոքսահյութ չենք ունենա, լավ լեղի չենք ունենա։ Շատերից լսած կլինես, ասում ես ուտելու ընթացքում մի խմի, ասում ես, որ բերանս չորանում, որովհետև նախորդ ջուր չես խմել։ Այսինքն, պայմանները մարսողության այդ երեքն են։ Կոկորդիլոսին չեն կարողանում ոչ մի հիվանդությամբ վարակել։ Բացարձակ չեն կարողանում։ Ինչ բակտերիա, ինչ վիրուսներ տալիս են, նա չի հիվանդանում։ Կոկորդիլոսը։ Այո, պատճառը նա է, որ կոկորդիլոսի ստամոքսահյութը նույն բաղադրությունն ունի ինչ որ մարդունը, ուղղակի նա 70 անգամ ավելի կոնցենտրիկ է։ Եթե գիտեք, ստամոքսահյութի բաղադրության մեջ հաշքլոր աղաթթուն է մտնում, որի մեջ դպրոցից կհիշեք, մետաղը գցում էին, լուծվում էր։ Դա համար կոկորդիլոսը, երբ որ երջերին կուլ է տալի, նրա կոտոշներով, ամբողջ մարմնով լուծվում է, հա։ Եթե կոկորդիլոսը շփոթվի ջուր խմի, հենց այդ օրը կմեռնի։ Բայց կոկորդիլոսը այդ կարգը չի խախտում։ Ի տարբերություն մարդկանց։ Ու ասեմ, որ աշխարհահռչակ շատ մարդիկ, Արիստոտելը, Պլատոնը, Սոկրատեսը բուսակեր են եղել։ Մեր արշավիր Տեր Հովհաննիսյանը, մեր Մարվա Օգանյանը, որոնք ինձ համար շատ հերանակավոր մարդիկ են։ Շատ աշխարհի չեմպիոններ, ծանրամարտի Գծով Ալեքսեև, եթե չեմ սխալվում, բնակեր են եղել։ Սիրելի հետևորդներ, Fight Planet podcast-ing մեր յուրաքանչյուր հաղորդման երկրորդ փուլում մենք կունենանք
հանդիպում պարոն Ստեփանյանի հետ եւ որը մեզ կօգնի ունենալ բազմաթիվ հարցերի պատասխաններ, որը վերաբերում է ճիշտ սննդակարգին, ճիշտ խմելուն, ճիշտ ուտելուն, թե ինչ ուտել, ինչ խմել եւ որը ոչ միայն հետաքրքիր է բազմաթիվ մարզասերներին, այլ նաեւ բոլորին։ Սիրելի բարեկամներ, եթե կուզենաք կապ հաստատել Էդուարդ Ստեփանյանի հետ, կարող եք մեզ գրել կոմենտներում կամ զանգահարել նշված հեռախոսահամարով։ Շնորհակալություն պարոն Ստեփանյան, մեզ հյուրընկալվելու համար։ Հովանես, ունեմ հարց քեզ համար, քանի տարեկանից եմ մարզվում եւ ինչպես կարելի է ընդունվել քո մարզումներին։ 5 տարեկանից սկսած յուրաքանչյուրը կարող է ընդունվել մեր մարզումներին։ Իհարկե, փոքրահասակ ունենք երեխաների խումբ, ունենք մեծահասակների խումբ, բազմաթիվ ծնողներ չեն ուզում, որ իրենց երեխաները մարզվեն հարվածային մարզաձևերով, սիրելի բարեկամներ, ներկայացնեմ, որ երեխաներին չի թույլատրվում մեկը մյուսին կատարել հարվածներ։ Փոքրերի խումբը բաժանվում է մինչև 13-14 տարեկան հասակ ունեցող երեխաներն են։ Եվ փոքրերի խմբում մարզվողները շատ կատարում են խաղային վարժություններ, ակտիվիտիներ։ Այսօր բազմաթիվ երեխաներ դեգրադացված են եւ շատ զբաղվում են հեռախոսով, iPad-ով, կոմպյուտերով եւ նրանց պետք է ֆիզիկական ակտիվիտիներ տարատեսակ իհարկե այդ աճման տարիքում ոչ թե պետք է անհրաժեշտ է, նրանց անհրաժեշտ է։ Մենք կատարում ենք այդ աշխատանքը եւ kickboxing, MMA մարզումները շատ լավ են այն պատճառով, որ այստեղ բռնցքամարտ չի։ Այստեղ դու չես կատարում միայն ձեռքի հարվածներ։ Այստեղ ուրիշ մարզաձևեր չեն, որտեղ դու չես կատարում միայն ու միայն ոտքի սահմանափակում, ոտքի հարվածներով։ Այստեղ դու ամբողջ ոտքից մինչև գլուխ դու կատարում ես աշխատանքներ եւ դա երեխաներին անհրաժեշտ է աճման տարիքում։ Եվ իհարկե այն երեխաները, ովքեր որ ավելի ուզում են խորացված մարզվել, ավելի ուզում են հետագայում լինել մարզիկներ, հետագա մեր արժանի աշխարհի առաջնության հաղթողներ, այդ երեխաները կարող են կատարել իհարկե մենամարտային թեթև սահմանափակ աշխատանքներ, իհարկե պաշտպանիչ բոլոր հանգամանքներով շինգարց, հետգիր, ատամնակապ, վերջատկաներ, բինտեր եւ իհարկե մնացած բաները։ Մեզ մոտ մարզվելով մենք կատարում ենք մարզումներ Նորթ Հոլիվուդում, կատարում ենք մարզումներ Գլենդելում, մեզ մոտ մարզվելու համար հեռուստադիտողին անհրաժեշտ է զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով։ Իհարկե առաջին մարզումը անվճար է, մենք ունենք անհատական մարզումներ, մենք ունենք սիրողական եւ պրոֆեսիոնալ մարզումներ։ Մասնակցեք մեր մարզումներին իհարկե զանգահարելով հետեւյալ հեռախոսահամարներին։ Սիրելի բարեկամներ, հաղորդման վերջում ձեզ ենք ուզում ներկայացնել Տիգրան Ղարեբյանի հետ կապված տեսահոլովակ իր մարզումներից ծովի ափին։ Այսօր ձեզ ներկայացրեցինք Fight Planet podcast-ին համար 2 հաղորդաշարը։ Ձեզ հետ էին Պիեր Բեգլարյանը եւ Հովանես Ղուկասյանը։ Ցտեսություն։ Կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է
Naro Parkour Ակադեմիան արդեն Լոս Անջելեսում է։ Ցանկանում եք տիրապետել պատեր մագլցելու, թռիչքների ճիշտ տեխնիկայի, գիմնաստիկայի, ակրոբատիկայի խելահեղ էլեմենտներին, այցելեք Նորթ Հոլիվուդում գտնվող Naro Parkour Ակադեմիան։ Առաջարկում ենք հատուկ ծրագիր նիհարեցման համար Parkour Fit։ Պարապմունքները անցկացնում է World Free Run Parkour Federation-ի կողմից բարձր որակավորում ստացած Հայաստանի Parkour Ֆեդերացիայի նախագահ կրկնակի դյութազնագրքի ռեկորդակիր Նարեկ Աբոյանը։ Ուսուցման ապահով պայմանները եւ որակը երաշխավորում ենք։ Զանգահարեք 818 428 8398։ One Credit Fix. Սկսեք 2020 թվականը մաքուր կրեդիտ պատմությունով։ We are a credit repair company specialized in removing inquiries in an hour, removing collections, late payments, deleting charge-offs. We help with building your credit history and boosting your credit score. Նաև կբարձրացնենք ձեր բիզնես բանկային կրեդիտ պատմությունը։ Տեղեկությունների համար զանգահարեք։ Խորհրդատվությունն անվճար է։ Collection, charge-off, repossession, inquiries, late payments, credit score increase, business credit history. Build your dream credit with us. One Credit Fix.